Խոշոր գործարարների ստվերի դեմ պայքարի առաջին երամսյակա ամփոփած կառավարության հաջողությունները մոտ 8.5 անգամ զիջում են նախորդ տարվա ցուցանիշներին, երբ ստվերի դեմ չէին պայքարում։ Ֆինանսների նախարարության հրապարակած տվյալների համաձայն այս տարվա 3-րդ երամսյակում խոշոր հարկատունները պետ բյուջե են վճարել 2.9%-ով ավելի հարկեր ու պարտադիր վճարներ, քան 2013-ի 3-րդ երամսյակում։ Մինչդեռ 2013-ին, երբ հայտարարված չէր պայքար ստվերի դեմ, 3-րդ երամսյակում խոշոր հարկատունները 24.4%-ով էին ավելի հարկ վճարել պետ բյուջե, քան 2012-ի նույն ժամանակահատվածում։ Այսինքն ստացվում է, որ նախորդ տարիներին, երբ ստվերի դեմ պայքար հայտարարված չէր, կառավարությունն ավելի տպավորիչ հաջողություններ ուներ։ Տնտեսագետ Հայազգային կոնգրեսի անդամ Վահագն Խաչատրյանը ուշադրություն հրավիրեց, որ խոշոր բիզնեսից հարկահավաքության աճը հետ է մնացել տնտեսական աճից։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության, այս տարվա առաջին 9 ամիսներին տնտեսական ակտիվությունը կազմել է 4.3%։ Մինչդեռ հուլիսի 1-ից այս կողմ, երբ կառավարությունը սկսեց իր պայքարը ստվերի դեմ, խոշոր բիզնեսից հաջողվել է ընդամենը 2.9%-ով ավելի հարկ հավաքել։ Իրականում, եթե համեմատությունը այդպիսին է, տնտեսական աճը առաջանցիկ է հարկերի հավաքումից, դա նշանակում է, որ իսկապես ստվերի դեմ պայքարը հավասար է 0-ի։ Արդյունք չի տվել։ Ստվերի դեմ պայքարը նախև առաջ քաղաքական որոշումը պետք է ունենա։ Քաղաքական որոշման է արժանի։ Եթե չկա քաղաքական որոշում, ստվերի դեմ պայքարը պարզապես Հայաստանի Հանրապետությունում անիմաստ է։ Վարչապետի պաշտոնը ստանձնելուց մոտ 1 ամիս անց Հովիկ Աբրահամյանը մինչև հուլիսի 1-ը ժամանակ տվեց հայաստանյան խոշոր գործարարներին։ Մենք պայմանավորվել ենք բոլորը միասին, որ բոլորը պետք է աշխատեն հավասար դաշտում եւ բոլորը ամեն ինչ պետք է անեն, որպեսզի ստերից դուրս գանք։ Դա եղել է մեր պայմանը եւ մինչև հուլիսի 1-ը մենք տալու ենք հնարավորություն, որպեսզի իրենք ինքնուրույն իրենց ցանկությամբ փորձեն աշխատել հավասար դաշտում։ Եվ ես տվել եմ հանրապետական ֆինանսների նախարարին բոլոր կարուստներով հետամուտինել այդ աշխատանքի գործընթացներին։ Եվ ես գտնում եմ և նաև ունեմ համոզմունք, որ իրենք քաղաքականները պետք է փորձեն պաշտպանել, եթե չպահպանեն, մենք փորձենք նաև մեր ծառայները օգտագործել, որպեսզի կարողանան մեր արդյոք դրված խնդիրների լուծում տանել։ Հայաստանի իշխանությունները առաջին անգամ է, չէ, որ խոսում են երկրում գործարարության մեջ հավասար պայմաններ ստեղծելու մասին։ Դեռ 2011-ի նոյեմբերին ելույթ ունենալով Հայաստանի արդյունաբերողների և գործարարների միության համագումարում նախագահ Սերժ Սարգսյանը հայտարարեց. Գործարարությունը պետք է հետևողականորեն տարանջատվի պետական համակարգից և իշխանությունից։ Այս ամենի ֆոնին մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանի 2014-ի փետրվարին հրապարակած զեկույցը պնդում է, որ Հայաստանում հարկային ու մաքսային ոլորտի պաշտոնյաները ապօրինաբար զբաղվում են բիզնեսով, արդյունքում անօրինական առավելություններ ստանալով միևնույն շուկայում գործող այլ գործարարների նկատմամբ։ Ֆինանսների նախարարությունը այսօր չարձագանքեց ազատության գրավոր խնդրանքին մեկնաբանել հրապարակված թվերը։